Arık çürük ay sema minim Vurvasın tiri bazmaz başı İkagutyun yebitogutyun mezat Arbek İsmail Amenekyan Ay siyahı minnolofi Vurhara gözleri bazmaz zirani İkavucun emi tovucun medat Ar
Отец мирового, врачину за учатся церковь, а Дос не барни милая раки лед, Евгрикорий Дуса Вочи, Алисаги Сивер Танеси, Ускани Григориоси, Несеси Сака, Даниилиев Хага, Месропа Варта Пети, Евгрикорий Нарека Суй, Евнесеси Краец Суй, Обану Воротнец Суй, Евгрикорий Мосеси Тате Ватяс, Ет церковь Григорий Сян, темнев си сян, Обаци у апитат своя стайняйс, Елици и шатай писун, катарак сахачек. И шатай и горня. Мясна целот церковь, Аракина сели вас, Паца суй скрона вурасен, Ово сня тони, Ова макара, Воно приосья ба маркоси, Срабил и неосья в сени ева гриба сама, Ова нисян де симонян, Сърпот воскян де сукясян, Ева меняй сърпот зав де ваше кертенов сонцинен тиезе, Елици и шатак и сур патарак саваче. Слава так селёд, Сэрпот Абгару Костандяну Ситр Тадае Теодоси, Ева Минай Сурпе Пары Паш, Така Вора Девас Двадца Сэри Штанац, Елици Шатак и Сур Патарак Саваче. Христос Пенецелос, Елици Шатак и Сур Патарак Саваче. Ева Сара Феличко Мусапета, Мене Патбакан, Хайра Петна Менай Найот, Стейте Гарикини Брулкатро и Косен, Най потайки те на рашто да сте ракила ке бископосен, то е сез месе ди кай на вор сухи вата бетя. Най хандра петучу на ястан е варца хаш варатце, ем жога бур те сайот. Банаке си си воручунес, зора цус сез папане се самай дамес, ентуванья вам е на зора чоков. Ишинутян и хагутян и ван сасанутян. Amen.
Χριστόσι, μέσεν τα μηνύσιανσε. Մոսեսը իր ձեռքերը բարձրացրեց աղոթքին։ Եվ երբ որ ձեռքերը բարձրացնում աղոթքեր անում, հրեաները հաղթում էին։ Երբ որ հոգիները ձեռքերը իջացնում էին, զորքը սկսում էր պարտվել։ Վերեցին Մոսեսի ձեռքերի տակ քարեր դրեցին, որ ձեռքերը միշտ այսպես մնան և կարողացան հաղթել։ Նույնը մենք մեր հայոց պատմության մեջ ունենք, Հակոբից վնա հայրապետը պատերազմի ժամանակ նույնպես ձեռքերը այսպես բարձրացրեց աղոթքան է, և բերին ձեռքերի տակ դրեցին նույն ձևով քարերը, որպեսզի չպարտվեն։ Եվ շատ կարևոր է, որ դուք տան մեջ, մենք բոլորս, իր որ մենք տան ենք, բանչուն ենք անելու, թե եվ ունենանք անելու, մշտապես լինեք աղոքի մեջ։ Վերցրեք ժամերգությունները ձեր տան մեջ արել։ Պատերազմ որ լինում է, ժողովուրդ, շատ հստակ է դա։ Կշիռը խախտվում է Աստծո և չարի մեղքի։ Ասում է, որ մեղքը լվացվում է արյունով, մեղքի վածքը մահն է, շատ հստակ է։ Երկու տարվա մեջ մենք չխրատվեցինք, մենք առիթ ենք մանգանի, որ միտեղ մի երաքև հրաշություն ունի, գնանք ձեռներ բարձրացնենք, սկսենք պարել։ Մենք ցավ չենք զգում, որ մեր մեղքի պատճառով այդ արյունները թափվում ամեն մեկիս։ Ամեն այն մեր ազգի այդ ոսկի սերուցքը, որ սենց հնձվում է։ Գիտեք, ոչ մենակ պետք է պատերազմի ժամանակ ձեռքերը բարձրացնել աղոթքան է, այնպիսի մշտապես հարազատանալ Քրիստոսի հետ։ Ինչպես է դիմում Հիսուս
ասում է հայր եթե քո կանքն է թող այսպես լինի ասում են առաջի անգամ հայր ասել է ադամը դրախտը Գիտնավորներից մեկ ասում է երկար խնդրում է ասում է որ Տեր ինձ է շնորհի որ ես կարողանամ մի անգամ ադամի նման քեզ հայր կոչել Այդ սիրով է քաղցրությամբ այդ ջերմությամբ տարիներ շարունակ խնդրելով ասում է մի անգամ ստացվում է ասում են հայր ու թող թույլ տուր որ ինձ ադամի պես քեզ հարազատանա որպես քո ձեռքի ստեղծված ձմեռը լինում դուրս է գալիս տեսնում է ձույնը հաչել է և ծնծաղիկներ են աճել Ովոր աստուն է դիմում, նա ծաղկում է, նա շենանում է, նա օրհնվում է, Սատանն ունի հատուկ առաքելություն, ինքը վերևից ընկել է, չի թողում մենք վերև գնանք, մեզ ամեն ձևերով, մեղքերով, բոլորիս մեջ կա բղջախողության, պղծության, շնության ազատագրվենք Եվ որ ասում է ծրնդոցը աստված մարդում ստեղծեց տեր կարգեց Բամենք տեր ենք Մեզ մեր կրքերն են տեր Մեր բջախողությունը Մեր պիղծ հաշվարկները Մեր մտքերը Սիրելին է, այս պատերազմի ժամանակ, այս ամեն ինչի ժամանակ, ստավենք, դարնանք Քրիստոսին, Պողոս առաքյալն է ասում, ամեն տեղ սուրբ ձեռքեր բարձրացրեք, անընդհատ, նորից եմ կրկնում, ամեն մեկի մի անկեղծ ծաղոտքը, մի հսկայական բան կարող է փոխել ներկայ Ինչ է ասում, ասում է թագավորի սիրտը ում ձեռքերում է, առագած գիրքը, Աստծո ձեռքերում է։ Այն մի պատմություն կար, չէ՞, որ ասում է, եթե Աստված կամենա Սատանան էր, ինձ ինչ-որ լավություն կանի, թե կօգնի կհասնի, չէ՞։ Այն հասնեն նրանք, որ Աստված կամենա։ Կարևոր չի իշխանության գլուխով կնում։ Են Քենիայի մասին էի պատմում բաղուց, ասում են մի վատ իշխանավոր ունեն, երեք օր ծոմ պահեցին, ես իրավական տվեց մեռավ այդ նախագահին, քրիստոնյաները էին նորադարձ։ Մենք չենք ուզում ոչ մեկի մահը։ Մեր ամեն մի հիվանդգարը մեր համար թանկ է։ Մենք ուզում ենք, որ մեր ազգը կփոխվի, մեր զավակը այստեղ մեծանա, մեր հայրենիքը մեր սրբությունն է, մենք ինչ կորցնենք։ Աստված ձեզ զորացնի, ժողովուրդ ջան։ Խնդրանք, այս ընթացքում մշտապես աղոթքի ներեք մարդկանց, ներեք։ Եվ որ դուք մարդու համար աղոթք եք անում, Աստծո օրհնությունը երկեքի հիշում է այս մարդու վրա, իր աղոթքի բոլոր չարը դևերը փախնում են։ Բայց եթե դու իրան հայում ես, անիծում ես, ինքը ավելի չարում ու ժեղանում, Աստված զորացնի բոլորիս, ոչ մի բան չեն տանել այս աշխարհից, ոչ մի բան, ոչ փառք, ոչ ունեցվածք, ոչ մի բան, սուտ է, հոբի խոսքերը չմոռանանք, մեր ծնվել է, մեր կհեռանալու է, ասում են ուզում ես տենաս դու ես, մի որ հոբ վերցրու ասա, ես ես դու, մեզ Աստված տվել է մեր հայրենիքը, մեր երկիրը, մենք չկործնենք, մեր մեղքերը մեր բանի պատճառով փոխանցենք սրբության մեր զավակները։ Հայրենիքը հայրերի ժառանգությունն է։ Եվ մենք առաքելություն սրբությունն ենք անելու։ Աստված օրհնի բոլորին սուրբ հաղորդություն եք վերցրել, Քրիստոս բնակում է ձեր մեջ,
այս 3 օրը 4 օրը սրբությամբ աղոթքի մեջ եղեք, դուք տեսեք ինչ երա փոխվում։ Ամեն։ Դրա շնորհիվ Աստված օգնի գործը։ Այսպիսի մի տարածված երևույթ կա մարդկային կյանքում, ինչը բնական է, մարդկային է, որ երբ նեղության մեջ ենք հայտնվում, սկսում ենք փրկիչ փնտրել։ Եվ ինչ որ իմաստով գրեթե բոլորս չնչին բացառությամբ աղոթում ենք Աստծուն, նույնիսկ աղերսում ենք Աստծուն։ Այն դեպքում, երբ խաղաղության, հաջողության, այսպես ասած լայն օրերին մենք մոռանում ենք, երբ Փրկչին և Աստծուն։ Ավելին ասեմ, ճգնաժամի, դժվարին կացության, որ երբեմն անելանելի նույնիսկ պատկեր է թվում մեզ համար, մենք բացառապես ապավինում ենք աղոթքի ուշ։ Նույնիսկ խորհուրդ ենք տալիս մյուսներին աղոթել։ Աղոթելը մեր ամենօրյա կյանքի փորձառությունն է, ինչպես որ մեր ամենօրյա կյանքի փորձառությունն է մարդկային շփումները, հաղորդակցություններն ու խոսակցությունները։ Մենք օրվա ընթացքում բազմիցս դիմում ենք մեկս մյուսի, և ստանում ենք նաև նույնպիսի դիմումներ։ Աղոթքը մեր հոգևոր կյանքի շնչառությունն է, ինչպես որ մենք շնչում ենք որպես մեր ֆիզիկական գոյության շնչառություն։ Աղոթքը թթվածինն է, այսինքն այստեղ մենք խնդիր չունենք, զարմանալի չէ, որ աղոթում ենք և նաև խնդրում ենք մյուսներին աղոթել, նաև մեզ համար աղոթել։ Այս իմաստով նաև աղոթքը անձնական է, բայց նաև աղոթքը համայնական է, երբ մենք դառնում ենք մեկ ամբողջականություն և աղոթում ենք որպես մեկ ընտանիք, մենքի գաղափարն են կաց հիմքում։ Բայց սա արդյոք ինքնախաբեություն չէ։ Նկատի ունեմ մեր այս կեցվածք, մեր այս ընկալումը։ Սուրբ գիրքը որպես մոտավորապես 1500 տարվա մի հստակ ժողովրդի պատմական փորձառություն, անցած ճանապարհ, մեր ազգային պատմությունը և հատկապես քրիստոնեական շրջանի պատմությունը որպես մի հստակ ժողովրդի 1700-ամյա կամ 2000-ամյա անցած ճանապարհ, կարող ենք նաև սրան ավելացնել մեր հեթանոսական շրջանի պատմությունը, մեզ տալիս են դասեր այս իմաստով, որից մենք երբեք չենք ուզում քաղել այդ դասեր, պատգամները և շարժվել այդ ուղղությամբ։
դեռևս 5-րդ տարում խորենացին մեզ մի նշանաբան է տվել, ասելով, որ քաջերի սահմանը չափվում է նրանց զենքով, նրանց ուժով, այդ զենքը որտեղ որ հասնում է, այնտեղ էլ տիրում է, քո սահմանները քո զենքով են գծվում, քո զենքով են ապահովվում, այդ զենքը պետք չէ միայն ֆիզիկական զինատեսակները հասկանալ, այդ զենքը եղել է նաև մեր եկեղեցաշինությունը, որով գծվել են նաև մեր հայրենիքի սահմանները, այդ զենքն է միասնությունը, եւ այդ զենքն է քաջությունը, այդ զենքն է ի վերջո սերը։ Հայրենիքը մեզ ավանդ է տրված Աստծուց եւ մեր հայրերից։ Ես սրա համար պատասխան ենք տալու, որ չենք պահում այդ հայրենիքը, որովհետև մտածում ենք միայն մեր մեկուսի երջանկության մասին, եւ դրանով էլ նաեւ խեղաթյուրում ենք մեր կերպարը, որովհետեւ աշխարհում չկա ոչ մի մարդ, որը չունի հայրենիք, ինքը այդպես ծնվում է։ Հետևապես պատասխանատվություն ու հանձնառություն պետք է ունենա դա պահելու։ Ինչ է փոխանցել իր հաջորդ սերունդներին։ Յուրաքանչյուր կորցրած հայրենական որևիցե մասնիկի համար եւ սերունդը տվյալ եւ անատները պատասխան են տալու։ Եւ պատասխան են տալու այնց Աստծո առաջ առաջին հերթին։ Իսկ մնացած պատասխանը մենք տալիս ենք մեր զավակների մահվամբ, մեր սերունդների այլասերմամբ, քչանալով, նվազելով եւ ունենալով միշտ պատերազմների վիճակներ։ Ուրեմն, օրինակ, թե ինչ է նշանակում աղոթել հինգ կտակարանից։ Աստված ուխտ կնքեց մի ժողովրդի հետ եւ այդ ուխտի բովանդակության առանցքային կետերից մեկը, որ ունենալու են հողակտոր, որի վրա կառուցելու են իրենց կյանքը եւ ազատորեն պաշտելու են իրենց Աստծո։ Այդ հողը Աստված տենց նվիրեց, իրենք տենց աղոթեցին, Աստված այդ հողը տարավ, գրավեց, վերեց նվեր, տվեց սկուտերի վրա, նվաճեցին 40 տարի անապատում ժողովուրդ էին դառնում 12 ցեղեր օրենքի միջոցով, պետականության հիմքերն էին ստեղծում եւ զորավարժություններ էին անում։ Մովսեսը, որ առաջնորդում էր Եգիպտոսի ստրկության տնից ելքը, էստաֆետը առաջնորդության փոխանցեց զորավարին, Հեսունավեին, ինքը չմտավ։ Իսկ Հեսունավեն պատերազմով նվաճեց այդ տարածքը։ Եվ մի հետաքրքիր պատկեր օրինակ կա այդ հատվածում հինգ կտակարանի, որտեղ ներկայացվում է, թե ինչպես են իրենք հենց առաջին քաղաքի կամ առաջին, ուրեմն, բնակավայրերի դեմ կռվում ամաղեկացիների, որտեղ Մովսեսը լեռան վրա Ահարոն քահանայապետի ուղեկցությամբ աղոթք էր անում զուգահեռ Հեսունավեն կոտորած էր կազմակերպում։ Ուզում ես հաղթել, աղոթիր եւ կռվիր, սա է բանաձևը։ Եվ այս բանաձևն էր, որ հաղթեց նաեւ մեր պատմության արդեն շրջանակի մեջ ծիրավի ճակատամարտում, ուշադիր կարդացեք, Ներսես մեծը, օրվա կաթողիկոսը, հայրապետը, պապ թագավորի ուղեկցությամբ նպատ լեռան վրա
աղոտքեր անում։ Մուշեղ սպարապետը թշնամուն էր կոտորում։ Ուրեմն, աղոթել չի նշանակում հորթի հայացքով մրմնջալ և օգնություն խնդրել աջուձախ։ Աղոթել նշանակում է ապավինել Աստծուն, բայց գործել, որտև Աստված այն մարդկանց կողմն է, այն մարդկանց է առաջնորդում, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, գանձ են համարում, որի համար պատրաստ են իրենց կյանքը տալու, և գնում են այդ ուղղությամբ։